Խաղաղություն, խաղաղություն է ասում Փաշինյանը, բայց Ռուսաստանի հետ թշնամանք է հրահրում։ Հատուկ է անում, եւ արդյոք Ռուսաստանի հետ թշնամանալը օգուտ է մեզ։ Ամենավնասակարն։ Այսօր մեզ Ռուսաստանում 3 միլիոն հայ ունենք։ Եթե թշնամանա, այդ 3 միլիոն հայի վիճակը вообще վատ կլինի։ Հարևանի հետ թշնամանալը օգուտ է, որևէ մեկին օգուտ է։ Թող թուրքերի հետ բարեկամանա, տեսնենք ոնց է բարեկամանում, հետո նոր ռուսի հետ թշնամանա։ Ну, այն ժամանակ արդեն ինչ որտեղ մարդիկ կհարմարվեն։ Թուրքի հետ, ադրբեջանցու հետ թող բարեկամանա։ Նրան խաբում են, ինչ ասում են, ինքը ենթակա լելով դրանց ասածները լրիվ կատարում է, իսկ ռուսի հետ թշնամանք ա բերեմ, հետո ճանապարհ ա փակում, ու դա քաղաքական շատ վերլուծության հարց ա, որը որ ես, բայց իմ կարծիքով շատ վատ ա, որ հարևանի հետ, ընկերակրող հարևանի հետ, տենց ասեմ, որ թշնամանում ես, էդ լավ չի։ Չափ է, ռուսը չլա, մենք մեր ազգը կչնչվա, ռուսը լա մեր պաշտպանողը։ Ռուսը չլա, մենք էսի մուսուլմանը մեզի կտապալա։ Մենք պետք է տանք ռուսի թևեն բռնենք։ Դե ես էսենց եմ մտածում, իրեն ղեկավարում են արևմուտքից։ Ինքը Ռուսաստանի հետ թշնամանում է, ինքը Ռուսաստանի հետ թշնամանալով ինքը ոչ մի բան չի կորցնում, կորցնում է հայ ժողովուրդը, մենք գնում ենք փոսի մեջ, անվերադարձ։ Եթե Աստված ոչ վերընտրվի։ Լրիվ վտանգված է Հայաստանի ճակատագիրը։ Ռուսաստանի հետ թշնամանում ես, ինչով ես ապրելու։ Եթե Ռուսաստանը այսօր գազը թանկացնելու է Եվրոպայի գները, եթե Ռուսաստանը քո ճանապարհը փակելու է, քո Հայաստանի մեքենաները չեն եթալու լասով, եթե Ռուսաստանը քո պոեզդ փակելու է, օդդ փակելու է, ինչով ես դու ապրելու։ Եվրոպան տալու է քեզի։ Քո սալյարկեդ, քո բենզինդ, քո հացամթերքդ Եվրոպան տալու է, չէ, ինչով ես ապրելու։ Ռուսաստանը եթե լավ բարեկամ չի, լավ թշնամի կլինի։ Այս պահին էլ մենք ինչ որ ձևով Ռուսաստանի հետ կապված ենք։ Եթե չեղավ Ռուսաստանը, շատ կտրվենք։ Աստված չանի Ռուսաստանը հանկարծ թշնամի եղավ մեզի, կործանվենք։ Մեզի վնաս է շատ։ Ինչ։ Ես չգիտեմ, ես ռուսամետ եմ, չգիտեմ։ Կարող է դու չես սիրում, ես ռուսին սիրում եմ։ Ռուսի հետ թշնամանալը ինչ կտա մեզ։ Շատ վատ։ Իմ երեխեքը սաղ էլ կալուգա են։ Ես մենակ եմ, ես կարամ վաղը թողամետ։ Չէ, մեզ օգուտ չի, մեզ վնաս է։ Էն կոմունիստների օրոք, որ Ռուսաստանի հետը միավորված էին, ապրում էին, իսկ հիմա Ռուսաստանի հետը կապ չունի, նա երբեք էլ չի կարենա։ Ինչ կտա մեզ հայ-ռուսական բարեկամությունը։ Ամեն ինչ կտա մեզ։ Եվ խաղաղություն կլինի, եւ ամեն ինչ։ Ռուսաստանի հետ թշնամանալ պետք չի։ Ինչ։ Դե որտեղ մեր դաշնակիցն ինքն է բոլոր դեպքերում։